կուզենամ մենք անդրադառնանք նաև մեր համաճարակային իրավիճակին եւ Տիկին Ավանեսյան, խնդրում եմ ներկայացրեք թե ինչ իրավիճակ ունենք COVID-ի հետ կապված եւ հիմա փաստորեն մենք առարեսվում ենք H1N3 տեսակի գրիպի համաճարակ կարող ենք ասել թե ուղղակի տարածվածության համեցեք Շնորհակալություն, պարոն վարչապետ, այո, եթե անցյալ տարի մենք նկատում էինք այսպես բացառիկ դեպքեր գրիպի շրջանառության, այս տարի մենք նոյեմբեր ամսից բավական աճ ենք գրանցում, վերջին 10 օրվա ընթացքում վիճակը բավական կայունացել է, դա պայմանավորված է նաև ուսումնական արցակուրտների հետ, և հույս ունենք, որ այս կայունացման արդյունքում մենք որոշակի նաև նվազման տեմպ կգրանցենք։ Իհարկե, վիճակը ամբողջովին մահճակալային առումով, ֆոնդի ապահովվածության առումով վերահսկելի է, և մեր հիվանդանոցները ուրեմն պատրաստ են դիմակայելու նաև գրիպի շտամի շրջանառությանը։ Ասեմ, որ այս պահին մենք ունենք հոսպիտալացված 595 քաղաքացի գրիպի ՍՇՎ-ների արդյունքում, դրանց 95%-ը մինչև 18 տարեկան երեխաներ են, և նորից եմ կրկնում, գիտենք, որ գրիպը հիմնականում շրջանառվում է երեխաների շրջանում, և փոխանցողները նրանք են։ Ուստի առաջիկա մի քանի օր արցակուրտներն էլ կնպաստեն, որպեսզի այս նվազման տեմպը շարունակվի։ Պիտի ասեմ, որ պարոն վարչապետ, մենք սեպտեմբեր ամսից Հայաստանում ունեցել ենք, առկայությունը եղել գրիպի այս տարվա շտամերի դեմ պատվաստանյութով, և COVID պատվաստանյութի հետ որևէ այսպես հակացություն չկա, որ միաժամանակ նաև քաղաքացիները ստանան գրիպի դեմ պատվաստումը, որը բավական արդյունավետ է և օգնում է, որպեսզի խուսափենք նաև գրիպով հիվանդանալուց և ծանր ընթացքներից։ Ներ շարունակ գրիպի դեմ Հայաստանում պատվաստումները իրականացվել են ազգային ծրագրի շրջանակներում, և իսկապես արդյունքները ցույց են տալիս, որ թե քրոնիկ հիվանդություններով տարապողները, թե մինչև 12 տարեկան երեխաները պատվաստվելու արդյունքում խուսափում են գրիպով հիվանդանալուց։ Ներկայացնեմ նաև COVID-ով պայմանավորված համաճարակային իրավիճակը, մենք շարունակում ենք պահպանել ուրեմն կայուն վիճակ, հանգիստ վիճակ, նախորդ օրը գրանցվել է 129 դրական դեպք, իրականացվել է 5164 թեստավորում, և ցավոք սրտի 3 մահ ենք ունեցել։ Շարունակում են նաև պատվաստումային գործընթացը, մենք բոլոր օրերին իրականացրել ենք պատվաստումներ, և այս օրվա դրությամբ իրականացրել ենք արդեն երկրորդ դեղաչափով 722409 քաղաքացու պատվաստում, և առաջին դեղաչափով 946984 պատվաստում։ Պետք է ասեմ, որ նաև իրականացնում ենք արդեն խթանիչ դեղաչափերով պատվաստումները, և այն քաղաքացիները, ովքեր որ արդեն իսկ 6 ամիս առաջ են պատվաստվել, հորդորում ենք մոտենալ և ստանալ երրորդ դեղաչափը։ Այսքան, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ, Տիկին Ավանեսյան, հարգելի գործընկերներ, արդեն ասել ենք, որ բարեբախտաբար մենք COVID-19-ի հետ կապված ունենք բավականին բարվոք վիճակ, բայց եվ եկեք արձանագրենք, որ եթե մենք պատվաստումները պատշաճ ձևով չշարունակենք, ճգնաժամ վերադառնալու է անխուսափելիորեն, մանավանդ եկեք արձանագրենք, որ այս պահի դրությամբ Հայաստանում օմիկրոն տեսակի շտամը չի արձանագրվել, բայց նաև դա է անխուսափելի, ես դժվար եմ պատկերացնում, թե ինչպես կարող է տեղի ունենալ, որ Հայաստան չմտնի այդ շտամը, և հետևաբար, եթե մենք պատվաստումային պրոցեսը ամբողջությամբ նույն ծավալով չշարունակենք, նաև ներառելով խթանիչ դեղաչափերի ծավալների մեծացումը, մենք էլի կանգնելու ենք ճգնաժամի առաջ։ Ուզում եմ կրկին հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետությունում ըստ էության առկա են բոլոր տեսակի դեղամիջ պատվաստարանյութերը։ Մենք ստացանք Pfizer, թե դեռ չենք ստացել։ Պարոն վարչապետ, մենք տարեվերջին կնքեցինք պայմանագիրը, և առաջիկայում սպասում ենք արդեն հատակարման։ Այո, բայց մենք ունենք բավարար չափով պատվաստանյութերի պաշարներ։ Պատվաստումը իրականացվում է բացարձակապես անվճար Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում, այսինքն մարդիկ կարող են գնալ իրենց պոլիկլինիկաները, որտեղ հաշվառված են, և այնտեղ պատվաստվեն, կան շրջիկ կետեր,
կան բացօթյա գործող կետեր, այսինքն հնարավորինս լայն առաջարկ է արված, հնարավորություն է ստեղծված, որպեսզի քաղաքացիները պատվաստվեն, եւ ես կրկին անգամ խնդրում եմ, կոչեմ անում, որպեսզի պատվաստվեն։ Տեսեք, մենք օրեր ունեցանք, երբ որ 70 ավել մահ ունեցանք COVID-ից։ Եվ ընդ որում ակնհայտ է, որ մահացածների, COVID-ից մահացածների 95% և 7-8% և ավել չպատվաստված քաղաքացիներն են։ Ես այստեղ ուզում եմ նաև մեր ուշադրությունը հրավիրել տարիքով մեր տարեց քաղաքացիներին պատվաստելու անհրաժեշտության վրա։ Այստեղ նաև զավակները, ընտանիքի անդամները պետք է ակտիվություն ցուցաբերեն և ընտանիքի տարեց անդամներին անպայման պատվաստեն, որովհետև հավանականությունը, որ մենք չպատվաստման արդյունքում կունենանք մահվան դեպք, չպատվաստված լինելու պարագայում մի քանի անգամ մեծանում է։ Եվ ես ուզում եմ այս մեկնարկի նիստին կառավարության սրա վրա մեր բոլորի ուշադրությունը հրավիրել։ Համեցեք, պարոն, եք ավելացնել դիկինա։ Ուղղակի հավելեմ, որ մենք նաև տնային այցեր ենք անում, պարոն վարչապետ, եւ այն քաղաքացիները, ովքեր ինչ-ինչ պատճառներով չեն կարող գալ պոլիկլինիկա, մենք այցելում ենք եւ տանը իրականացնում ենք պատվաստումներ, այնպես որ այս հարցով էլ բոլոր հարմարությունները ստեղծված են։ Դիկինա Ավանեսյան, իսկ մենք կարող ենք նաև, քանի որ ծանրաբեռնվածություն նվազել է եւ նաեւ ենթադրվում է, որ պոլիկլինիկաները իրենք տեսնում են իրենց մոտ հաշվառված քաղաքացիներից, ովքեր են պատվաստված, ովքեր պատվաստված չեն, գուցե նաև մեր նախաձեռնությամբ այցեր սկսենք չպատվաստված քաղաքացիներին և նրանց առաջարկենք պատվաստվել։ Մենք այդպես էլ անում ենք, պարոն վարչապետ, եւ թե մեր համայնքներում մարզային ուրեմն ամբուլատորիաները ունեն բոլոր պատվաստված, չպատվաստված քաղաքացիների տվյալները, մենք զանգահարում ենք, նաեւ այցելություններ ենք անում, այցելում ենք գյուղերում եւ հնարավորինս այսպես մոտեցնում ենք, որ մարդը տնից դուրս չգալով պատվաստվի։ Իսկ մեր կարգավորումը, որ չպատվաստված քաղաքացիները հանրային վայրեր մտնելու որոշակի սահմանափակում կա, այդ կարգավորումը երբանից է ուժի մեջ մտնելու։ Պարոն վարչապետ, մենք շրջանառել ենք, արդեն ամփոփել ենք եւ առաջիկա 2 շաբթի օրը կհրապարակվի հրամանը նախարի, որով որ հանրային սննդի վայրերում քաղաքացիները, ինչպես նաեւ մշակութային միջոցառումների, համերգների, թատրոններ այցելելուց պետք է ներկայացնեն կամ ՊՇՌ բացասական տեստի արդյունք վերջին 72 ժամվա ընթացքում իրականացված կամ պատվաստման սերտիֆիկատ կամ այսպես ռապիդ տեստի արդյունք վերջին 24 ժամվա ընթացքում իրականացված եւ 2 շաբթի օրը կհրապարակվի, առաջիկա 15 օրվա ընթացքում անևս ուժի մեջ կմտնի։ Մենք 15 օր ժամկետ կտանք հրապարակելուց հետո, որպեսզի հանրությանը այսպես նաեւ իրազեկման եւ տնտեսվարողներին ժամանակ տանք հարմարվելու։ Պետք է ասեմ, որ դրա հավաստումը շատ պարզ է, իրականացվելու է ինչպես բոլոր երկրներում, մեր հավելվածները հեռախոսի մեջ հստակ կերպով արտացոլում են թե պատվաստման, թե տեստավորման արդյունքները եւ այդ կանաչ ուրեմն պատուհանիկները ցույց տալով հնարավոր է մտնել բոլոր հանրային վայրերը։ Շատ լավ, այսինքն process-ը թվայնացված է ամբողջությամբ եւ թղթերի տրցակներ վերցնելու անհրաժեշտություն չկա։ Որևէ անհրաժեշտություն չկա։ Շատ լավ, շնորհակալ եմ։